Ողջույն, սիրելի արվեստասեր բարեկամներ, մենք կրկին գտնվում ենք Նիկոլայ Նիկողոսյան պատկերասրահում և այսօր մեր հերթական զրույցն է Նիկոլայ Նիկողոսյանը և իր ժամանակակիցները շարքի մեջ, որը նվիրված է հենց իրեն վարպետին, քանդակագործ, գեղանկարիչ և մի մարդ, որին ասում էին մի մարդ դարաշրջան, Նիկոլայ Նիկողոսյան։ Եվ այսպես Նիկոլայ Նիկողոսյան, ամեն անգամ, երբ ես առիթ եմ ունենում խոսելու խորհրդահայ, այսպես ասած, ճանաչված, գնահատված, կարկառուն արվեստագետների մասին, մի խնդրի առջև եմ կանգնում. ինչպես ներկայացնել խորհրդային հայ արվեստագետներին, ովքեր որ խորհրդային ժամանակներում եղել են ընդունված, գնահատված իշխանությունների կողմից, բայց այնուամենայնիվ այդ պաշտոնականության կամ խորհրդային պարտադրանքի, նույն այդ չարաբաստիկ սոցրեալիզմի պիտակը իրենց չի կպել։ Սա շատ բարդ խնդիր է։ Ցավոք սրտի մեր օրերում մեզանում շատ քիչ ենք զբաղվում այս խնդրով։ Նիկոլայ Նիկողոսյանը ավելի շուտ իր մարդ տեսակով ըմբոստ չի ենթարկվող, շատ ինքնուրույն և ինքնաբավ, հենց այն արվեստագետն է եղել, որ այդ հակասականությունը իր մեջ կրել է։ Ըստ էության նա մինչև կյանքի վերջ և հենց խորհրդային տարիներին մնաց շատ ազատ, ազատ արվեստագետ և նա ասում էր, ես միշտ արել եմ այն, ինչ որ ուզել եմ, ինչպես ուզել եմ և երբեք չեմ արել այն, ինչ որ չեմ ուզել։ Այնուամենայնիվ նա կարողացավ հասնել բավական լուրջ բարձունքների դեռևս 50-ական թվականներին, դեռևս 40-ականներից սկսած, երբ նոր էր հարթում իր ուղին, և ըստ էության այդ ամենի պատճառը մեկն է, դա Նիկողոսյան անհատ, Նիկողոսյան տաղանդ իր բնատուր հատկությունների մեջ է։ Ծնվել է 1918 թվականին Շիրակի շրջանի ներկայիս Նալբանդյան գյուղում, որը այն ժամանակ կոչվում էր Վերին Շաղրար։ Նա ծնվել է կուլակի ընտանիքում։ Նիկողոսյանի հայրը դեռևս նախախորհրդային ժամանակներում եղել է այդ տարածքի նշանավոր բամբակագործությամբ զբաղվող գործարար, մեր օրյա լեզվով, եթե ասենք, որը իհարկե 20-ական թվականներին արդեն բոլշևիկյան իշխանության դիկտատուրայի ժամանակ կուլակաթափվեց, ընտանիքը սննկացավ, բավական դժվարություններով անցավ, անցավ նաև հայ-թուրքական կռիվների ճանապարհով, երբ Գյումրին արդեն լինել չլինելու եզրին էր, այնուամենայնիվ ընտանիքը գոյատևեց, տեղափոխվեցին Երևան, և 30-ական թվականներին սկսվեց Նիկողոսյանի ինքնուրույն ճանապարհը արվեստում։ Նա հատուկ գեղարվեստական կրթություն դեռևս չէր ստացել։ Հակառակը, դեռևս Շաղրարում ապրելիս, երբ հայրն արդեն սննկացել էր, ստիպված էր օգնել ընտանիքին և հովվությամբ էր զբաղվում։ Սակայն օր ծերության Նիկողոսյանը հիշում էր, որ նա սիրում էր հողից փոքրիկ արցանիկներ ծեփել։ Դա իր մանկական խաղն էր, որ նստեյության շատ լուրջ դրոշ էր թողել իր մեջ։ Հայրենական մեծ պատերազմի կամ երկրորդ աշխարհամարտի նախաշեմին նա մի խումբ երիտասարդ հայ արվեստագետների հետ մեկնում է Պետերբուրգ, որպեսզի բարձրագույն գեղարվեստական կրթություն ստանա։ Ընդունվում է Պետերբուրգի ակադեմիա, ուր հայտնվում է ճանաչված ռուս քանդակագործ, նախախորդային շրջանում հայտնի որպես սիմվոլիստ Ալեքսանդր Մատվեևի արվեստանոց։ Եվ ըստ էության Մատվեևն է լինում այն վարպետը, որը շատ մեծ հետք է թողնում Նիկողոսյան արվեստագետի ձևավորման մեջ և որին նա պաշտում էր, հիշում էր մինչև կյանքի վերջը։ Մի զվարճալի միջադեպ է տեղ ունենում դասի ժամանակ, երբ Նիկողոսյանը իր ակտիվ շարժուձևին համաձայն պատահաբար դիպչում է իր կողքը կանգնած իր դասընկերոջը, կռիվ է բռնկվում և մի խոսքով իրեն խուլիգանության համար ինստիտուտից վտարում են։ Ամառն էր 41 թիվ, հայրենական մեծ պատերազմի նախաշեմը, և ստացվեց այնպես, որ պատանի Նիկողոսյանը ստիպված էր ընդհատել ուսումը վերադառնալ Երևան, և այդ ժամանակ սկսվեց պատերազմը, և նա երկար տարիներ դեռ կմնար Երևանում, բայց Երևանում նա անգործ չի մնում և բնավ չի նահանջում իր որոշումից դառնալ քանդակագործ։ Մի պատահական կամ գուցե ոչ պատահական
դեպք շատ օգնում է Նիկողոսյանին իր ծանոթությունը ճանաչված եւ շատ սիրված պոպուլյար դերասանուհի Արուս Ոսկանյանի հետ, ով երիտասարդ Նիկողոսյանին վերում է թատրոն։ Թատրոնում նա բանվոր է աշխատում, բայց դա ընդհանրապես իր համար առիթ էր շփվելու հայ մեծ մտավորականների, դերասանների հետ, այսինքն մտնելու այդ բոհեմական միջավայր եւ ստեղծելու նրանց կերպարները։ Այդ փոքր չափսի արցանիկները մինչ օրս պահպանվում են, դրանց մի մասը ընտանեկան հավաքածուում են Մոսկվայում, մի մասը գտնվում են բարեբախտաբար Երևանի արվեստի եւ գրականության թանգարանի պահոցներում, եւ զարմանալի է, որ դեռևս լիարժեք հիարստական կրթություն չստացած պատանի քանդակագործ ինչպես է կարողանում վարպետորեն ձեփել հայ նշանավոր մշակութային գործիչներին։ Սա ըստ էության նրա այցեքարտն էր դեպի մեծ արվեստ։ Հետո 49 թվականին Մոսկվայում տեղի ունենում հայ կերպարվեստի մեծ ցուցահանդես, եւ Նիկողոսյանը խիզախում է մասնակցել այդ ցուցահանդեսին։ Նա ներկայացնում է արցանիկների հենց այդ շարքը, եւ այնտեղ ռուսական բարձրաստիճան արվեստագետներ նկատում են իրեն, եւ Նիկողոսյանը գտնում է իր երբեմնի ուսուցչին Ալեքսանդր Մատվեևին, որը արդեն Պետերբուրգի Լենինգրադից ավելի շուտ տեղափոխված էր լինում Մոսկվա, Մոսկվայի Գեղարվեստի ինստիտուտ, եւ Նիկողոսյանը խնդրում է, որ իրեն հետ վերցնի ուսումը շարունակելու համար, այդպես էլ լինում է, բարեխոսվում է եւ նա մնում է Մոսկվայում շարունակելու իր ուսումը։ Պետք է ասել, որ այդ տարիներին խորհրդահայ մոնումենտալ քանդակագործությունը իր վերելքի զարգացման առաջին մեծ փուլներ ապրում, եւ շատ քիչ էին կարկառուն քանդակագործներ, որոնց դպրոցի վրա որ կարող էր վարպետը հենվել։ Եվ առհասարակ, ինչպես գիտենք, մինչև 45 թվականը Երևանում ընդհանրապես չկար բարձրագույն պրոֆեսիոնալ գեղարվեստական կրթօջախ, եւ մեծամասամբ Երևանի Թերլեմեզյանի անվան ուսումնարան ավարտելուց հետո բարձրագույն կրթություն ստանալու համար հայ արվեստագետները մեկնում են Ռուսաստան, Մոսկվա կամ Պետերբուրգ։ Եվ այս առումով պետք է ասել, որ այդ մոսկովյան միջավայրը վարպետի բնատուր, ակտիվ եւ ճարպիկ բնավորության հետ մեկտեղ շատ մեծ դեր խաղացին իր հետագա ճանապարհը հարթելու եւ վարձունքներ նվաճելու գործում, բայց իբրև հիմքերի հիմք պետք է անպայման խոսել հենց Ալեքսանդր Մատվեևի ավանդույթների մասին։ Զարմանալի բան էր տեղի ունենում ոչ միայն հայ քանդակագործների, ոչ միայն Նիկողոսյանի, այլև այդ սերնդի բոլոր այն վարպետների ստեղծագործական ուղու հետ, որոնց ուսուցիչները որ եղել են նախախորհրդային շրջանի վարպետներ։ Չէ՞ որ անկախ նրանից, որ արդեն խորհրդային կարգեր էին հաստատվել եւ իրենց արվեստի բնույթը փոխվել էր, իրենք ինչ որտեղ դեռ կրում էին իրենց նախահեղափոխական, հիմնականում սիմվոլիստական, իմպրեսիոնիստական բնույթի այդ արվեստի ելևէջները։ Այդպիսիներ նույն ինքը Մերկուրը, որին մենք այսօր ճանաչում ենք, թվում է թե միայն Լենինին, Լենինների արձաններով, մեծ մոնումենտներով, բայց նա ի սկզբանե, ինչպես եւ Մատվեևը, Նիկողոսյանի ուսուցիչը, սիմվոլիստներ էին։ Տարուսայում, մերձ մոսկովյան փոքրիկ քաղաք, որը մշակութային կենտրոն է եղել միշտ, մի չնաշխարիկ մահարձան կա, որը նվիրված է ռուս սիմվոլիստ նկարիչ Բարիսով Մուսատովին։ Այդ արձանի հեղինակը հենց Մատվեևն է, եւ Նիկողոսյանը մի երազանք ուներ, նա ուզում էր, որ իր տապանաքարը, գերեզմանաքարը լինի այդ արձանի կրկնօրինակը։ Իհարկե խնդիրներ կային, դա իրականացնել չէր կարելի, բայց ես սրանով ուզում եմ ասել, որ մինչև կյանքի վերջ այդ սիմվոլիստական, այդ պոետիկ ավանդույթները արվեստում Նիկողոսյանը իր հոգում կրում էր, բայց 40-ական թվականներին արդեն, եթե որևէ արվեստագետ ուզում էր խորթային միությունում նվաճել բարձունքներ եւ մեծ ճանապարհ հարթել արվեստում, նա պետք է անպայման պետական խոշոր պատվերով մոնումենտներ կատարեր, որովհետեւ մենք նախորդ մեր զրույցի ժամանակ էլ խոսեցինք այդ մասին, որ խորթային իրականության մեջ մեկ բան է, եթե վարպետը ստեղծագործում է կամերային քանդակի ոլորտում, եւ բոլորովին այլ բան է, եթե նա մտնում է մոնումենտալ ձևաչափի մեջ։ Դա արդեն կապված է մեծ նարատիվների, մեծ պատումների եւ պետական պատվերի հետ։ Եվ առաջին այդպիսի խոշոր գործը, որը կատարում է Նիկոլայ Նիկողոսյանը Մոսկվայում ապստամբության
հրապարակում կառուցված ստալինյան 7 բարձրահարկերից մեկի պարապետի արձաններն են։ Հասկանալու համար Նիկոլայ Նիկողոսյանի կատարած այդ 12 հսկայական քանդակների նշանակությունը պետք է հասկանալ այդ պատվերին եւ այդ նախաձեռնության նշանակությունը առհասարակ ամբողջ խորհրդային միության պատմության մեջ ոչ միայն մշակույթի։ Բանն այն է, որ Ստալինյան այդ 7 բարձրահարկերի մտահղացումը կապված էր նրա հետ, որ երկրորդ աշխարհամարտում տարած հաղթանակից հետո Ստալինը որպես հաղթանակած տիրակալ այդ իր տրիումֆը ներկայացնելու համար հղացել էր այդ հսկայական շենքերի շինությունը, որոնց մեծ մասը իհարկե իրականացվեց, օրինակ մեկը Մոսկվայի համալսարանի շենքն է, մյուսը այս բնակելի շենքն է, նախկին Վաստանյա ներկայիս Կուդրինսկա հրապարակում, մեկ այլ բարձրահարկ կա օրինակ Մոսկվայի Կատիլնիչսկա հրապարակում, իմիջալուց այդ մեկը հետաքրքիր է նրանով, որ Մոսկվան արցունքներին չի հավատում ֆիլմի դրվագները նկարվել են հենց այդ շենքում։ Ինչևէ, այդ շենքերի ուրեմն քանդակազարդումը արդեն հասկանում ենք, որ կապված էր երկրորդ աշխարհամարտից հետո խորհրդային միության հաղթանական այդ ապոֆեոզի ներկայացման հետ։ Եվ այդ շենքի ճարտարապետներն էին Մանդոյանցը եւ Պասուխինը։ Մանդոյանցը եւ Պասուխինը բնականաբար շատ մտերիմ էին Նիկոլայ Նիկողոսյանի հետ, բայց այս պատվերի կատարումը ունի իր նախապատմությունը։ Նախքան այս շենքի կառուցումը նախագծվում էր Մոսկվայի համալսարանի շենքը, եւ Մանդոյանցը առաջարկել էր Նիկոլայ Նիկողոսյանին, որպեսզի էսքիզներ կատարի այդ շենքի քանդակների համար։ Այդ էսքիզները նա իհարկե կատարեց, այսօր պահպանված են երկու փոքրիկ արձանիկներ, որպես էսքիզային մոդելներ։ Այդ մրցույթը Նիկողոսյանը շահեց, այսինքն իրեն չտվեցին այդ պատվերը, դա իր համար շատ մեծ դրամա էր իրականում։ Բայց երբ խորանում ենք այդ պատմության մեջ, ուզում ենք հասկանալ, ինչու ստացվեց այնպես, որ շենքի ճարտարապետն ինքը ընտրում է քանդակագործի և նրան պատվերը չի տրվում։ Ես երկու պատճառ եմ տեսնում, մեկը միգուցե ազգային պատկանելության խնդիրներ, որովհետև Նիկողոսյանը դեռ այդ ժամանակ երիտասարդ էր, անփորձ էր, Հայաստանից եկած արվեստագետեր, նա դեռ պետք է հաստատվեր մոսկովյան այդ բարձր միջավայրում։ Բայց երկրորդ վարկածը ինձ շատ ավելի հավանական է թվում և սա ավելի արվեստային խնդիր է։ Եկեք նորից հիշենք, թե ինչ գեղարվեստական ավանդույթներից, ինչ ակունքներից էր սերում Նիկողոսյանը, և կրկին հիշենք իր ուսուցչի Ալեքսանդր Մատվեևի ներարկած սիմվոլիստական ավանդույթները։ Եթե մենք նայում ենք այդ էսքիզային արձանիկները, մեկը պետք է խորհրդանշեր ջուրը, մյուսը պետք է խորհրդանշեր հողը, այսպիսի ալեգորիկ արձաններ էին դրանք տարերքներ խորհրդանշող, նա կատարել է շատ լիրիկական կերպարների միջոցով և շատ ավելի մոտ է, օրինակ, ըստ իս անտիկ հունական դասականության ավանդույթներին։ Ես կարծում եմ, որ Ստալինյան մտահղացմանը ավելի շատ հարիր էր իհարկե ոչ այնքան պոետիկ հունական, այլ ավելի այսպես կայսերական, հռոմեական բնույթի լուծումները, և հենց դա է պատճառը, որ Նիկողոսյանը այդ վաղ գործերը չընդունվեցին։ Այնուամենայնիվ երկրորդ փորձից արդեն նույն Պոսոխինի և Մնդոյանցի առաջարկով նա կատարեց այս էսկիզները, և այստեղ արդեն վարպետի մտահղացումը հաստատվեց։ Սրանք նույնպես ալեգորիկ կերպարներ են, որոնք պետք է խորհրդանշեին կարևոր այսպես հանգուցային հասկացություններ խորհրդային խաղաղ կյանքի շարունակության, աշխատանք օրինակ, մայրություն, հաղթանակ, զինվոր և այլն։ Այս քանդակները կատարված են կրաքարից, բավական հսկայական են իհարկե, հասկանալու համար սրանց մասշտաբը, նախ տեսնենք, թե ինչպիսի մասշտաբ ուներ շենքը ինքը, 12-ն էին, ինչպես արդեն ասացի, բայց և այնպես, երբ մենք մոտիկից նայենք այս կերպարներին, մենք կհասկանանք, որ Նիկողոսյանը ինչ-որ առումով նաև փորձել է օգտվել ոչ միայն
անտիկ հունահռոմեական կերպարների ավանդույթից, օրինակ, ինձ թվում է, որ ինչ որտեղ հայուհու կերպար է հիշեցնում դիցուք այս մայրությունը խորհրդանշող կերպարը։ Շատ խորը թաքնված այսպես ազգային արքետիպեր վարպետի գիտակցության մեջ դրոշմված։ Միգուցե հայուհի է եղել նրա մոդելը, հիմա ստույգ չենք կարող ասել, բայց ամեն դեպքում նա կարողացավ այս ձևաչափի մեջ հաստատել իր ուժը, իր կարողությունը և այս մոնումենտալ պատվերը արդեն մեծ ճանապարհ հարթեց Նիկողոսյանին։ Իմիջիայլոց ես ուզում եմ երկու խոսք ասել նաև հենց այս պաստառների մասին, որոնք որ այստեղ Երևանում Նիկոլայ Նիկողոսյան պատկերասրահում ներկայացված են, սրանք բավական հին են, և եթե մոտիկից նայենք, մենք կտեսնենք հին սլայդի այդ խազերը, ճմրթվածությունները, բարեբախտաբար ընտանեկան պահոցները պեղելիս սրանք հայտնաբերվեցին, ինչպես և վարպետի շատ տարիներ առաջ առած մի շարք էսքիզներ, որոնք ինքնին այս սև ու սպիտակ սլայդներից տպած լուսանկարները իրենց որակով, իրենց բնույթով արդեն սրանք իմ կարծիքով շատ հետաքրքիր արտեֆակտեր են, որոնք արժի պահպանել ոչ թե պարզապես որպես մեծ ստեղծագործության էսքիզ, այլ իբրև ինքնին հետաքրքիր գործ, պատմական նշանակություն ունեցող։ Եթե մենք խոսում ենք Նիկողոսյանի մոնումենտալ քանդակագործության մասին, հսկայական է նրա ժառանգությունը այս ասպարեզում, մոսկովյան ոլորտից չհեռանալու համար նշեմ միայն այն, որ բազմաթիվ մի շարք հուշակ հարեր են ակատարել տարբեր շենքերի վրա, օրինակ հրաշալի ստեղծագործությունը Մերխոլդի կերպարը։ Նույն այս մոդեռն գծային ոճով են ակատարել նաև Կարո Հալաբյանի հուշաքարը, Նավաձևիչը, գերեզմանատանը և առհասարակ Նիկողոսյան, երբ ասում են յուրաքանչյուր մոսկվացի, այսօր գիտի, որ Նավաձևիչը այդ նշանավոր ինքնին հուշահամալիր հանդեսացող գերեզմանատան բազմաթիվ գերեզմանաքարեր, բազմաթիվ նշանավոր մարդկանց հուշաքարեր կատարել է Նիկոլայ Նիկողոսյանը։ Դե իսկ եթե անդրադառնանք Երևանյան մոնումենտներին, ապա յուրաքանչյուր երևանցուն քաչ հայտնի է Միքայել Նալբանդյանի արձանը, Նալբանդյանի արձանից ոչ հեռու գտնվող ռադիոտան հարևանությամբ Եղիշե Չարենցի նվիրված հուշարձանը, և այս երկուսն էլ նա արել է սիրված, արդեն իսկ կյանքից հեռացած ճարտարապետ Ջիմ Թորոսյանի հետ համագործակցությամբ, և հատկապես Նալբանդյանի արձանի առնչությամբ պետք է ասել, որ նա շատ համարձակ լուծում է արել այդ խորհրդային ժամանակներում, թեպետ սա արդեն 60-ական թվականներն են, և արվեստագետները այդ շատ կանոնիկ ձևաչափից կարողանում էին մի փոքր շեղվել, ասածս այն է, որ նա չի կիրառել բարձր պատվանդանը, պատվանդան, որը պատկերվող կերպարին այդ արձանը վեր է բարձրացնում հետիոտնից, ասենք սովորական մարդկանցից, և դրանով էլ ավելի է նշում նրա նշանակալիությունը, նա Նալբանդյանին կանգնեցրել է հենց գետնի վրա, և սրանով է հենց հիմնականում նշանավոր այս արձանը, որովհետև ժողովրդականության և այդ ազատամտության գաղափարն է խորհրդանշում։ Իսկ ինչ վերաբերում է Եղիշե Չարենցի նվիրված հուշարձանին, սա միանգամայն ալեգորիկ ստեղծագործություն է, լուծված շատ ազատ ձևաչափով, բայց սրա հետ կապված մի լիրիկական պատմություն կա, որը վարպետն ինքն է մեզ ավանդում, երբ նա շատ երիտասարդ էր, ինչպես արդեն նշեցի, Արուս Ոսկանյանի շնորհիվ հայտնվում է Թատերական Բոհեմական միջավայրում, նա բնականաբար չէր կարող չսիրահարվել Արուս Ոսկանյանին, իսկ Արուս Ոսկանյանին սիրում էր ամբողջ Երևանը, բոլոր տղամարդիկ հատկապես։ Եվ միջադեպ է տեղի ունենում, երբ շատ պատանի Նիկողոսյանը բնավ չճանաչելով Չարենցին, բախվում է իր հետ Արուս Ոսկանյանի պատճառով, ասում է, որ ես հաղթանդամ է և այդ խեղջ տղային ծեծեցի, հետո նոր տարիներ անց նա իմանում է, որ դա Չարենցն է եղել։ Եվ հետո արդեն իր կյանքի մայրամուտին վարպետը ասում էր, որ Չարենցի նվիրված այդ հուշարձանը կատարելիս նա կարծես, թե իր ներողությունն էր խնդրում մեծ պոետից, և դրանով ուզում էր ոչ միայն հավերժացնել նրան, այլ ինչ-որտեղ իր հարգանքի տուրքը մատուցել։ Այստեղ Նիկողոսյան ցուցասրահում ներկայացված է
Վարպետի գրանիտ է դիմաքանդակներից երևի թե լավագույնը կամ լավագույններից մեկ այս սևամորթի կերպարը։ Զարմանալի նուրբ պլաստիկայի է կարողանում հասնել վարպետը այս կարծր նյութով և առհասարակ նրա գրեթե բոլոր կերպարներին բնորոշ է այս հախուռն անմշակ քարի զանգվածից աստիճանաբար հղկվող և դուրս եկող մարդու կերպարը։ Ինչ վերաբերվում է մոդելների ընտրությանը, այստեղ նույնպես վարպետը որևէ խտրականություն երբեք չի դրել, բայց մի անգամ նա խոստովանեց, ասաց, որ երիտասարդ տարիներին, երբ նա դեռևս այսպես մեծ ճանապարհ կամ կարիերա հարթելու խնդիր ուներ մոսկովյան մեծ աշխարհում, այդ բարդ միջավայրում, ասում էր, որ նա մունդիրի հետևից է վազել, ռուսերենով ասեց, դա յագնալսի զա մունդիրը, բայց հետո շատ շուտով հասկանում է, որ բնավ հաջողության հասնելու համար կարևոր է ոչ թե մունդիրը, այսինքն նշանավոր, շատ ճանաչված մարդկանց կերպարներ կերտելը, այլ այն, թե ինչպես ես դու դա անում։ Եվ հետագա տարիներին իհարկե Նիկողոսյանը դարձավ քանդակագործ հոգեբան, ով ում կերպարն էլ քանդակելիս լիներ, անծանոթ մարդ, հայտնի մարդ, իր մտերիմը, թե ոչ մտերիմը, նա միշտ կարողանում էր ներթափանցել մարդու հոգու խորքերը։ Մենք չգիտենք, թե ով է այս սևամորթը, բայց բավական է նայել նրան նրբորեն մշակված դիմագծերին և պատկերացնել, թե ինչպես էր վարպետը մխրճվում նրա կերպարի ծավալների մեջ, որսի կարողանա այսպիսի չքնաղ գործ կերտել։ Շատ-շատ են նրա հաստոցային քանդակի մեջ նշանավոր մշակութային գործիչներ, արվեստագետներ, որոնց հետ նա ընկերություն էր անում, այսինքն նրանք պարզապես իր մոդելները չէին։ Յուրաքանչյուր մարդ, ով մի անգամ մտնում էր Նիկողոսյանի կյանք, այլևս կարելի ասել դուրս չէր գալիս։ Եվ ահա այստեղ մենք հնարավորություն ենք տեսնելու նրա կարևորագույն կերպարներից մեկին, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Բարիս Պակրովսկին է սա նշանավոր դաշնակահար, և կամ օրինակ նույնպես գրանիտով կատարված ճանաչված արտիստ, ռեժիսոր, ժողովրդական արտիստ Եվգենի Սիմոնովի կերպարը, ձեռքն այսպիսի արտիստիկ ժեստով, և մի կերպար, որը ասես անեացած է երկրայինից և ինչ-որ անհասանելի բարձունքներում է սավառնում։ Ընդհանրապես, ինչպես է արվեստագետը պատկերում արվեստագետին, շատ հետաքրքիր մի պրոցես է, չէ՞ որ քանդակող արվեստագետը նա էլ գիտի, ինչ է նշանակում այդ ոգևորության պահին կտրվել աշխարից, երկրայինից և մտքով, հոգով հայտնվել աներևույթ բարձունքներում։ Ես կարծում եմ, որ որպես արվեստը արվեստագետին շատ լավ հասկանում էր իր գործընկերներին։ Արտիստների կերպարի շարքին պետք է դասել Կուբացի հայտնի բալետի պարուհի Ալիսիա Ալոնսոյի կերպարը, նա շատ պոպուլյար էր խորհրդային միությունում, բազմիցս հյուրախաղերով եկել է Մոսկվա և բնականաբար վարպետի աչքից չի վրիպել։ Եվ նույն այդ պլաստիկան, որը շատ բնորոշ է Նիկողոսյանի բոլոր կերպարներին, անգամ չիմանալով, որ նա բալետի պարուհի է, նրա այս երկար վզից, գեղեցիկ, սլացիկ պարանոցից կարելի է կռահել, թե ով է նա։ Նա բազմաթիվ կերպարներ է ստեղծել Ալիսե Ալոնսոյի, նա և Մարմարյա մի դիմաքանդակ, և առհասարակ ուզում եմ ասել, որ վարպետի ամենասիրելի նվիրական կերպարներն էին ծաղրացուները, բալետի պարուհիները, որոնք ավելի շատ հանդիպում են նրա գեղանկարչության մեջ։ Միգուցե սա իր շատ վաղ մանկության, պատանեկության չիրականացված երազի արձագանքներն էին, չէ՞ որ նա խաղացել է թատրոնի բեմում, երբ 30-ական թվականներին աշխատում էր թատրոնում, ընդամենը մի փոքրիկ դեր, Սատանայի դեր Ֆաուստ ներկայացման մեջ, որի համար իր հայրը շատ խիստ բախարակում է, և այդպիսով ապագա քանդակագործի բեմական կարիերան դեռ չսկսված ավարտվում է, բայց այդ կերպարանափոխվող աշխարհի կերպարները, դերասաններ, երգիչներ, պարողներ միշտ և միշտ շատ գրավել է Նիկողոսյանին, ով կարելի ասել
Իրական կյանքում եւ իր արվեստում ոչ պակաս արտիստ էր, քան որևէ արտիստ բեմի վրա։ Մարմարը քանդակագործության թագուհին է եւ կարելի ասել, եթե քանդակագործը տիրապետում է մարմարին, ապա նա տիրապետում է քանդակագործությանը։ Իր ներփությամբ, իր կատարելությամբ մարմարը որևէ սխալ վերաբերմունք իր հանդեպ իհարկե թույլ չի տալիս։ Եվ ինչպես արդեն ասացի, սա ամենադասական նյութն է, չէ՞ որ անտիկությունը, որի մենք այսօր համարում ենք արվեստի եւ քանդակագործության մայրը, ծնվել է հենց մարմարից։ Անթարամ Ահարոնյան, այս կերպարի ոգեղենությունից, այս կերպարի նրբությունից մենք կարող ենք կռահել, որ սա նույնպես պատկանում է արտիստների այդ հրաշալի շարքին, որոնց որ պատկերել է Նիկոլայ Նիկողոսյանը, եւ այս դաշնակարուհու կերպարային դիտելիս ես հիշում եմ Հակոբ Գյուրջյանի կերտած կերպարները, օրինակ նա ստեղծել էր 20-րդ դարի սկզբին դեռևս դաշնակահար Դոբրովեյնի կերպարը, որը մի հիասքանչ ստեղծագործություն է։ Եվ այստեղ նույնպես մենք տեսնում ենք Նիկողոսյանին շատ բնորոշ մի սկզբունք, երբ քարի անտաշ այս քաուտիկ կոպիտ զանգվածից աստիճանաբար հղկվում եւ դուրս է գալիս մի մշակված կերպար, ինքը մշակույթի մարդ, շատ ոգեղեն, եւ երևի թե Անթարամ Ահարոնյանի մարմարի այս արցանը Նիկոլայ Նիկողոսյանի լավագույն գործերից մեկն է, եթե չասեմ գլուխ գործոց։ Իմիջայլուց նույն այս շարքին եմ ուզում դասել նաև Պլիսեցկայի մարմարի արձանը, այնտեղ նույնպես տեսնում ենք մի կերպար, որն ամբողջությամբ տարված է իր պարով, ինչպես որ դաշնակահարուհին իր երաժշտության ձայներով, եւ ասես թե վերացած է աշխարից։ Ինչպես ասում են, Նիկողոսյանի կյանքն ու ստեղծագործությունը կիսված է երկու մասի, կամ հակառակը միացնում է երկու մասեր, երկու երկրներ, երկու մշակույթներ եւ պատմություններ՝ հայկականը եւ ռուսականը։ Այո, սա փաստ է։ Իր ուսումը ստանալով Ռուսաստանում, նա հետագայում մնաց Մոսկվայում, ապրեց, արարեց եւ ինչպես ասում են եւ ինչպես արձանագրվում է բոլոր հոդվածներում, բոլոր գրքերում, վարպետը երբեք կապը չկորցրեց հայրենիքի հետ։ Սա իրոք այդպես է։ Նրա գեղարվեստական ժառանգության մեջ շատ-շատ են հայ մշակույթի եւ հայ պատմության գործիչները։ Ես ուզում եմ շեշտել հատկապես արվեստաբան Ռուբեն Զարյանի կերպարը։ Այստեղ մենք տեսնում ենք փայտակերտ նրա քանդակը, սակայն բազմաթիվ են նաև Ռուբեն Զարյանի բրոնզաձուլ կերպարները Նիկողոսյանի արվեստում։ Ռուբեն Զարյանը, կարելի ասել, ժամանակակից հայ արվեստաբանության հիմնադիրներից է, ով երկար-երկար տարիներ ղեկավարել է Գիտությունների ազգային ակադեմիա արվեստի ինստիտուտը եւ հսկայական հետք է թողել հայ արվեստագիտության մեջ։ Երևանյան Նիկողոսյան պատկերասրահում գտնվող փայտակերտ քանդակներից նաև պետք է հիշատակել Թումանյանի կնոջ Օլգա Թումանյանի կերպարը։ Եվ առհասարակ, խոսելով Նիկողոսյանի արվեստում փայտակերտ քանդակների մասին, չի կարելի չանդրադառնալ այդ փայտի ավանդույթին։ Եթե մենք ուշադիր նայենք իր ուսուցչի Մատվեևի արվեստը, այնուհետև անդրադառնանք ավելի լայն կոնտեքստում 20-րդ դարասկզբի 19-րդ դարավերջի ռուսական եւ եվրոպական մոդեռն քանդակագործությունը, ապա կտեսնենք, որ փայտակերտ գործերը շատ մեծ տեղ են գրավում եւ հատկապես հետաքրքիր է այդ ավանդույթը արմատներով, անմշակ արմատներով քանդակները։ Նիկոլայ Նիկողոսյանի արվեստում կա մի այդպիսի հիասքանչ ստեղծագործություն, որը մարմնավորում է հայ կնոջը, հայ տատիկին, որը ասես թե այդ հողից եւ ծառի արմատներից է դուրս գալիս, այստեղ նա շատ հետաքրքիր կերպով կարողանում է այս մոդեռնիստական ավանդույթը համատեղել ազգային արքետիպային ավանդույթների։ Եվ երբ մենք խոսում ենք այդ երկատվածության եւ կամ հակառակը երկու տարբեր ավանդույթների ամբողջացման մասին Նիկողոսյանի արվեստում, պետք է անպայման հիշատակենք երկու քանդակներ՝
Ռուսական հողը, ռուսական կինը եւ հայկական հողը, հայկական կինը։ Վարպետը կարողացել է ալեգորիկ կերպարների միջոցով արձանագրել այս երկու հակասական ըստեյության կանանց եւ հակասական ինքնությունների խորհրդանիշները։ Այսպիսին էր նրա կյանքը, մնալով ամբողջ կյանքում հայ նահապետական տղամարդ եւ հայկական ավանդույթները կրող շարունակող, միևնույն ժամանակ արվեստագետ, ով պատկանեց երկու մշակույթներին՝ հայկական եւ ռուսական։ Նիկոլայ Նիկողոսյանը, Նիկողայոս Նիկողոսյանը, Կոլյան, շատերի կողմից շատ-շատ սիրելի եւ անմոռանալի մի կերպար։ Նա կյանքում այնպիսին էր, ինչպիսին արվեստում, արվեստում այնպիսին էր, ինչպիսին որ կյանքում։ Խոսելիս կամ իր հուշերը գրելիս, իր կյանքի պատումները վերհիշելիս, նա կարծես քանդակում էր։ Եվ ըստ էության նրա արվեստի պլաստիկան, անգերազանցելի պլաստիկան, միևնույն ժամանակ դարձավ նրա կյանքի պլաստիկան։